Երկու տարի տևած շուրջերկրյան ավարկության ամենաարկածայինը, ամենահերոսականը, ամենակարևորը էկրանին է։ Ռեժիսոր Վահե Գևորգյանցը Արմենիա ծովից ծով վավերագրական ֆիլմը նկարահանել է Զորի Բալայանի «Ծովից ծով Հայաստան» գրքի հիման վրա։ Արմենիան նավը, որը Արագաստի փոխարեն ուներ մեծ դրոշ Հայաստանի, ամբողջ Արագաստը որպես Հայաստանի դրոշ էր, և որի կողքին հայկական այբուբենն է, հայկական խաչն է, անցել է ամբողջ աշխարհով։ Բնական է, այդ ամենը նկարահանվել է, և չանել ֆիլմ դրա մասին չէր կարելի։ Արմենիա ծովից ծով ֆիլմի պրեմիերան 2 տարի առաջ էր, այս անգամ ցուցադրում են հայ-ռուսական համասարանում պարզ պատճառով։ Նկարահանող, մոնտաժող ամբողջ խումբը նաև այս համասարանում է դասավանդում։ Ցուցադրությանը ներկա են գրեթե ամբողջ կազմով, եւս մեկ անգամ իրենց ֆիլմի կուլմինացիային են հետևում։ Շատ մեծ ծավալուն մատերիալ ունենք, 250 ժամ մատերիալից մենք սարքել ենք 1 ժամ։ Կուլմինացիոն կետը, երբ որ հայերը անցնում են Հորն հրվանդանը, դա ամենա դժվար անցնելու համար ամենադժվար կետնա աշխարհում։ Շուրջերկրյա ճանապարհորդությունը յուրաքանչյուր երկրի, յուրաքանչյուր ժողովրդի համար մի կողմից երևույթ է, մյուս կողմից երազանք։ Վերջին տասնամյակներում այդպիսի ընդամենը 5 երազանք է կյանքի կոչվել, որից մեկը ծով չունեցող Հայաստանն է իրականացրել։ Պատմական իրողության էկրանավորած տարբերակը առաջիկայում կցուցադրվի նաև կինոթատրոններում։ Լիլիթ Ասլանյան, Գոր Ստեփանյան, ժամը դրատվական։